Մենք Երևանից 20 կիլոմետր հյուսիս ենք, Օշական հնավայրի տարածքում։ Քրիստոսի ծնունդից առաջ 7-րդ դարի երկրորդ կեսին Վանի թագավորության տիրակալներն ավելի հակված էին իրենց իշխանության առավել հզոր կենտրոնները տեղադրել Արարատյան դաշտում։ Պատճառն այն էր, որ հարավային հատվածներում առավել հզոր էր ասորական ազդեցությունը։ Մոտավորապես 7-րդ դարի երկրորդ կեսին հատկապես ուժեղացավ Ռուսա երկրորդի գերիշխանությունն այս շրջանում, որն էլ մի շարք ճարտարապետական կառույցների թվում այստեղ հիմնեց այս ամրոցը։ Մեզ առայժմ հայտնի չէ ինչպես է։